Մայիսի 30-ին տեղի ունեցավ Վանաձորի համայնքի ավականու հերթական նիստը։ Նիստին ավականու 14 անդամներից ներկայ էին 8-ը։ Օրակարգը հաստատվեց միաձայն, որում ընդգրկված էր 11 հարց։ Օրակարգային առաջին հարցը վերաբերվում էր Վանաձորի համայնքի 2012 թվականի բյուջեի 3 ամսվա կատարողականին։ Վանաձորի քաղաքապետանի ֆինանսական բաժնի պետ Արթուր Սուքյասյանը նշեց, որ առաջին եռամսյակում բյուջեն եկամտային մասով կատարվել է 85.7%-ով, 580 միլիոնի դիմաց մուտքը եղել 497 միլիոն դրամ, վարչական եկամուտների մասով բյուջեն կատարվել է 92.1%-ով, 488 միլիոն դրամի դիմաց բյուջեն մուտքը կազմել է 480 միլիոն դրամ։ Վարչական բյուջեի եկամուտների մեջ սեփական եկամուտները կատարվել են 79.3%-ով, նախորդ տարվա համեմատությամբ 6 միլիոնով ավելացել է, ավելացման մակարդակը գնում է 46%։ Հողի հարկի գծով 60%-ով է կատարվել, արջակազմել է 6 միլիոն դրամ, 12.7% աճի մակարդակը։ Գույքի հարկի գծով 81.6%-ով է կատարվել, 15.7 միլիոն նախորդ տարվա համեմատությամբ աճել է, աճի մակարդակը 37.3%։ Ոչ հարկային եկամուտների գծով արդեն նվազեցում 94 միլիոն 71.7%-ով կատարվել։ Այդ բյուջեից տրվել է սուբվենցիա 27 միլիոն, նախորդ տարի չենք ունեցել է սուբվենցիա, սա երաշտական դպրոցի կապիտալ ներդրման համար տրվող կապիտալ սուբվենցիան է։ Հաջորդ հարցը Վանաձորի քաղաքապետանի աշխատակազմի աշխատակիցների հաստիքային միավորները թվականակը և պաշտոնային դրույքաչափերը հաստատելու և Վանաձորի համայնքի ավականու 2011 թվականի փետրվարի 23-ի, Վանաձորի քաղաքային համայնքի ղեկավարի աշխատակազմի աշխատակիցների 2011 թվականի թվականակը հաստիքացուցակը և պաշտոնային դրույքաչափերը հաստատելու մասին թիվ 6 այն որոշումը ուժգործած ճանաչելու մասին էր։ Գագիկ Սիմոնյանը նշեց, որ այս ամենի արդյունքում հաստիքային միավորների ավելացում կամ պակասեցում չկա, դույքաչափերի փոփոխություն եւս։ Նախկինում աշխատակազմը կոչվում էր համայնքի ղեկավարի աշխատակազմ, հիմա Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմ, ու դրանից փոխվեց այդ պաշտոնների բաժինների ամբողջները արդեն համապատասխանեցնել են դրան, առաջին պատճառը դա էր, երկրորդը նախորդ որոշումը դրված է 11 թվականի համար, հիմա մենք այդ տարեթիվ չենք նշում, որ թվականի, եթե անհրաժեշտություն կլինի փոփոխություն կատարելու, նախապեսով կմտնենք ավականին, եթե չէ, այս որոշումը կգործի ինչքան որ դրակարիքը լինի, այսինքն մենք տարեթիվ չենք նշում, թե որ տարվա համար է։ Եվ վերջապես երրորդը մի սյուն է ավելացել, չորրորդը, մենք նախկինում մաստիկային միավորները, որ կրում ենք, ենթադրվում ենք, որ ամեն մաստիկային միավորով մի աշխատող է աշխատում, հիմա ավել են կոնկրետացիով թվականական կողքը գրացել, ու քանի մաստիկային միավորում ենք, եթե քան էլ աշխատում։ Օրակարգային այս երկու հարցերն էլ համայնքի ավականու կողմից ընդունվեցին միաձայն։ Ավականին միաձայն ընդունեց նաև Վանաձորի համայնքի ավականու 2011 թվականի հոկտեմբերի 28-ի, Վանաձորի համայնքի 2012 թվականի բյուջեն կատարելու մասին թիվ 59-ն որոշման մեջ լրացում և փոփոխություն կատարելու մասին հարցը։ Վանաձորի համայնքի բյուջեից երկրորդային մասում պետք է պակասեցվի հողի հարկ և գույքի գծով եկամուտներ 42.5 միլիոնի չափով, 8.7 միլիոն հողի հարկի գծով, 33.8 միլիոն գույքի հարկի գծով և բնականաբար բյուջեից ասային մասին ևս նույն քանակի նույնքումարից ծրագրել ենք պետք է կրճատել։ Երկրորդ խնդիրը, որ փորձել եք կարգավորել այս նախագծով, դա այն է, որ պետական բյուջեից համայնքային բյուջեին հատկացվել է լրաց ազատամարտիկների գերեզմանների բարեկարգման համար 5 միլիոն դրամ, և մենք, որպեսզի ծրագիրը կարողանանք իրականացնել, պետք է արտացոլել Յոթ կողմ մեկ դեմ քվեարկությամբ ընդունվեց նաև 2012-2022 թվականների Վանաձորի համայնքի ռազմավարական զարգացման ծրագիրը։ Ծրագրի հիմնական նպատակներն են խթանում փոքր և միջին բիզնեսի զարգացմանը, գյուղատնտեսության մթերքների ժամանակակից վերամշակմանը, աջակցություն առողջարանային և մշակութային զբոսաշրջությանը, նպաստում սպորտի և կրթական համակարգի զարգացմանը, խթանում Վանաձորի ենթակառուցվածքների կատարելագործմանը, աջակցություն շրջակա միջավայրի պահպանության և կանաչ տարածքների ավելացմանը, նպաստում գործազրկության մակարդակի նվազեցմանը և խթանում օտարերկրյան ներդրումների ավելացմանը։ Ծրագրի հիմնական ուղղվածությունը դարձել է միջին բիզնեսի, մշակույթի, առողջարանային տուրիզմի զարգացման ուղղված և սպորտի ենթակառուցվածքների զարգացմանը։ Հիմնական նշանակությունը ծրագրի դառնալու է, որ
հետագայում կոնտակտ ալգայում կարողանում են տարբեր միջազգային կազմակերպությունների հետ համապատասխանել եւ երկրորդ ողորտի փոխարկելների կողմից նույնպես հաստատված ծրագրերին կարողանան այդ ծրագրերը վերաբերել առնածով քաղաք, ինչը վերաբերում է թե քաղաքապետարանի որոշ ֆունկցիաների, թե նաեւ կամավորի ազդեցությունների, ինչպես նաեւ միջին բիզնեսի զարգացմանը, նաեւ տարածաշրջանային առումով ծրագիրը դուրս է գալիս առնածով քաղաքին ավելի ներկայանալու Կովկասում։ Օրակարգային 5-րդ հարցը Արծվաշեն եւ Որթիներ Հայնակցական Միությանը Արծվաշենի հիշատակը հավերժացնող խուշակոտողի տեղադրման համաձայնություն տալու մասին էր, սակայն նախագիծը չներկայացնելու պատճառով հարցը հետաձգվեց։ Իսկ Արա Արծրունու Կարապետյանին բնակարան հանձնելու մասին հարցը 6.1 ձեռնպակ հվիարկությամբ ընդունվեց։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը գույք հանձնելու մասին հարցը եւ երեխաների հատուկ ստեղծագործական կենտրոնին 5 տարի ժամկետով տարածքի երկարաձգելու մասին հարցերը Վանաձորի համայնքի ավականու կողմից ընդունվեցին միաձայն։ Հաջորդ երկու հարցերը վերաբերում էին համայնքի սեփականություն համարվող գույքի աճուրդային վաճառք հայտարարելուն, որոնք ավականու կողմից ընդունվեցին միաձայն։ Օրակարգային վերջին հարցով նախատեսում էր ՀԽՍՀ ժուռնալիստ Արծրուն Վաղինակի Սարգսյանին նվիրված հուշակարի տեղադրմանը համաձայնություն տալուն, որը եւ ավականին ընդունեց միաձայն։ Տաթևիկ Ղազարյան, Արսեն Շահնազարյան, Միքերուստան կերություն։